chérie, et t'entends qui n'est votre chouchane, vorin que pachelin de réglali et du canit, yari me assachat, que ne regarde à Janus, inque ta marche, pacha vendernes, télé, banak tunere, barem, Russie het, Turkey het, Ali het. Դրանք են իրա գործընկերները, իրա թալանածները թող ինքը տան ինտեղ բայլի, իրանք թալանքի են, խուժան են քաղաքը բաժանեց մասերի, իրար մեջ բաժանեցին, ժողովրդին դարձրեցին, մուրացկան ամբողջ Հայաստանը դատարկվեց հայերից, իրանք են մնացել ոնց ուզենան անենց կանեն, ես քան իմ հայրն էլ կվերացնի, ու Հայաստանը կհանձնի թուրքերին, ինքը թուրք է, ոչնչություն է, ես էլ իմ տղաների հետ ձենք կվերցնեմ, պայքարեմ իրանց կյանքի համար. Չգիտեմ ինչի համար իրանք գործից վախենալով, իրանք մարդ չեն, եթե մարդ եղնեին, իմ երեխեքի ոտերի տակ իրանք պետի մատաղ եղնեին, որ իրանց է պաշտպանել, ոչ թե իրանք կային վախենալով, այդ շներից կային ընդեղ սուտ բաներ գրեին, ուղեղ ենք անոր ունենար չեր ասիլը, բերեք այդ փաստերը, որի մերեխեն ասել է հանկարծ ոստիկաններին քարչ գծեք, հանկիս ցույցեր արեք, այդ փոխել են, ընդեղ գրել են, որ իբր ինքը գնացել է ոստիկան եղպե, ոստիկանին իրանք խպում են իրար մեջ, ընդեղից խպեցին 30 տարեկան ոստիկանին սպանեցին, որ ինքը չմասնակցեց իրանց թալաններին ու իրանց խոսակցություններին, չենթարկվեց դրա համարին նրան խպեցին, հիմա իրանք դրել են ժողովրդին ստեղ ջարդում են, այդ 4 օրյա պատերազմին իմ երեխեքն են գնացել հանուն հայրենիքի, հանուն մեր ժողովրդի, իմ երեխեքն են արյունթապի, իմ երեխեքս են չգիտեմ քանի անգամ են յուլեկնոր մտել են իմ երեխից փորը, մտնի են Սերժի ազսի փորը, իր տղեկի փորը, իր աղբրտանց փորը, եթե աղջկա փորը, իր զիպիլների փորն, որ իրանք նենակ խուժանությունով են զբաղված, ամեն ինչ անում են, իրանց մի օրվա կազինոյի փողը մի քաղաց կպայի, կազինոները ըստ են խաղը մեն խուժանություններ են անում, հեմել ժողովրդին բերել են, ասես կայնը ծրել են փաստի առաջ, հերոսներին դատում են, միշտ նվիրյալներին մեջտեղից անում են, որ ժողովուրդը վախենան, ոչ մի բան չանեն, իմի ես չեմ վախունում ոչ մեկից, ես ունեցել եմ 4 հերոս տղա, 4-ս էլ մասնակցել են պատերազմին, արյուն են թափել, իմ մեզ տղեն զովել է իր աղբրտանցով, ինքը վերանա հողին արժան չեղնի, են հողը արժան չեղնի, որ իրան ոչ մեկը, ոչ մեկը, իսկի Մարարատից փորը թափած է, թող ժողովուրդ իմանան, 5 հատ ավտոմատիկ ուլի փորից են հանել, իրան պոչկայի մեր հերացված նյարդը, մեր 4-րդը հերացված փայսաղ չունի, հաստաղիկը 30 սանցի բլաստ մասե դրած ոտկի ծսկվազնով վիավորված, դու է դերեխուն տարել ես ընդեղ պահամեց, որպես ինչ, ձեր խուժան, ձեր թալանած խուժան, դու սնգած ընտանի գիտ անտամների պաշտպանում ես, նրան դրել ես դատի ես տալիս, պետը գյուղապետ եղն էր, ուղեղն աշխատել չեր ասիրով, դերենք էտ կադր մերը միացուր ենք իրար, էտ ֆոտոշոկ է, ինքը չի հասկացել էտ կամ բանը, ինքը էտ կամ բանը չի հասկացել, ֆոտոշոկ արածեց, իմ երեխեն ասել է հանգար, երբ որ մի մեծան դուզենք են բերել է, որ խպերը ձերը կծե բրնել, ասել է հանգար, Սուպորն ու կանկան պտի պրները տեղ ծրեր, ոչ դե դուպինք են պրներ, դուպինք են պրներ կողել միլից ու բերանը։ Սաղի թաղմ ասենք միլիցեքը սաղին ճարտեցին, ով պատասխանտվել։ Միլիցեք ետոնք էտ բան չեին Ղարաբաղ։ Ով անամողջորն ասմաս ստապվեք, տղաները ստապվեք, երեմի գնացին ամիցովի ապըմ ստապվեք։ Իրաման լաբիկներին է բերը, էտ դոպինք այնչա բերները կծել են ու հարձակներ ժողովրդի վրա։ Էտ դու Հայաստանում չեղասպանություն ես անում, ինչ ես թուրքերի չեղասպանություն։ Այո, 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 այո,